Իսկ ինչու ավելի շուտ չի լուծվել բանի սկզբունքով։ Ասենք պատերազմը ինչու է տեղի ունեցել 2020 թվականին։ Ես դրա մասին եմ նախкину մի քանի անգամ խոսել։ Նախ մենք պիտի հիշենք, որ 2016 թվականին արդեն այդ զանգը հնչել էր։ Ընդ որում մենք պետք է իմանանք 2016 թվականի ապրիլյան պատերազմի ինչի համարա տեղի ունեցել եւ ի՞նչ հանգամանքներ։ 2016 թվականի ապրիլյան պատերազմը տեղի է ունեցել 2016 թվականի հունվարին տեղի ունեցած մի շատ կարևոր իրադարձությունից հետո։ Այդ իրադարձությունը հետևյալն էր, որ համանախագահողները ըստ էության Հայաստանի առաջ դնում են պահանջ, որ պահանջ որդոր, որ Հայաստանը հայկական կողմը պետք է հրաժարվի։ Լեռնային Ղարաբաղին միջանկյալ Կարխավիճակ տալու տرامավանությունից Տերևելը դե ոչ թե վերջնական, այլ միջանկյալ կարխավիճակ տալու տرامավանությունից Հայկական կողմը բնականաբար չի համաձայնվում եւ ապրիլին սկսում է 2016 թվականի ապրիլին սկսում է պատերազմը որը նախերգանքներ 20 թվականի Իսկ ինչի՞, ինչի՞ 20 թվակ, ինչի՞ 16 թվի պատերազմը կանգնել, 20 թվանի պատերազմը չի կանգնել։ Մեկը այն պատճառով, որ նախեր կանգեր, եւ կար երկրորդ պատճառը։ 2011 թվականին էլ 13-ին է, 14-ին է, 15-ին է, 16-ին է Ադրբեջանը վերլուծելով հասկանցելա, որ ինքը կարա դեռ սпасի, ինչու՞։ Որովհետեւ Ժամանակը աշխատում է իր օկտին։ Իս 2018 թվականի հեղափոխությունից, 2019 թվականի տնտեսական ցուցանիշներից եւ Հայաստանի ռազմական կարիքների ծերբերումների վերլուծությունից Ադրբեջանը հասկացել է, որ այլ պետք չի սպասի, որովհետեւ եթե 2014 թվականին վստահ էր, որ 2018 թվականին Հայաստանի Հայաստան ավելի թույլալ լինելու քան 14 թվականին։ 2019 թվականին վստահ չէր, որ 2023 թվականին Հայաստանը ավելի թույլալ լինելու, քան 2019 թվականը։ Ես չեմ ասում իրենից ուժեղ։ Ես ասում եմ Հայաստանը ինքը իր համատության։ Էսա ծառայել, էսա, էսա աղել ամբողջ պատմությունը։ Եվ և SCP-ն այերողությունը։ Եվ հաջորդ դպատերազմ կանխելու մասին են շատ շատ խոսվում է որը շատ կարևոր թեմա է մենք բոլորս պետք է իմանանք որ հնարավոր չէ պատերազմը կանխել առանց տարածքների վերադարձի առանց նախապայմանի այսինքն եթե մենք ուզում ենք պատերազմը կանխենք մենք պիտի տարածքներ վերադարձնենք առանց նախապայմանի առնվազն 5-ը N2-ի հարցը ուրիշ հարց է այդ էլ ժամանակի ընթացքում մի անգամ ես դրա մասին հաս gain ժողովում խոսել եմ, բայց իրականում 7 տարածք մենք պետք է վերադարձնեինք առանձնահատուկ պայմանին։ Շատ են խոսում շուշիի մասին, ճիշտ է։ Եվ ես դրանել եմ անդրադարձել, չգինեմ դուք առիթ ունեցել եք հետևելու թե՞ չէ։ որ ես աստծի որ միշտ էլ շուշիի հարցը եղել է։ Որովհետև Ադրբեջանը երբեք չի հրաժարվել եմ մտքից, որ Ղարաբաղի ադրբեջանցիները պիտի վերադառնան եւ բնակվեն Ղարաբաղում։ Իսկ որտեղ պետքա բնակվի, եւ հայկական կողմն էլ չի վիճարկել դա Միջխայլոց։ Ավելին, երբ որ բանակցային բանի սեղանի շուրջ եղել է այսպես ասած հանրակրեվեի կամ հարցման կամ պլետբիսիտի տարբերակ, հայկական կողմն էլ է ընդունել, որ Պետքա նաև լեռնային Ղարաբաղի ադրբեջանցիները այդ հանրակրթվեին կամ բլեբիսցիթին մասնակցեն։ Որպես լեռնային Ղարաբաղի բնակիչ։ Բա լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները որտեղ էին բնակվելու։ Բնակիչ նշանակում է բնակության տեղ ունեցող, չէ՞։ Որտեղ էին բնակվելու։ Տրամանորեն այնտեղ, որտեղ բնակվել են, եթե նրանք այդ տեղ բնակված լինելու հանգամանքով են այդ կարգավիճակը ստան։ բայց yes իմանայ եմ ինչ ինչի՞մ էս ամեն ինչա ասում։ Օրինակ շատերը հարցնում են եւ միջազգային դիտորդներներ, այ դա ո՞նց եղավ, որ այս պատերազմից հետո այս կառավարությունը նորից ընտրություններում հաղթեց։ Փարքաստցու ընտրությունների լեգիտիմությունը եւ օրինականությունը Հայաստանի դուրս ոչ մեկ կասկածի տակ չդնում, Հայաստանի ներսում է կասկածի տակ են դնում այները, որոն, որոնք որոնք ժողովուրդն էլ կասկածի տակ չդնում։ Պարսպատճարով հաղթեց Հայաստանի կառավարությունը, որովհետև մենք դուրս եկանք եւ ժողովրդի հետ անկեղծ խոսեցիք։ Եվ ժողովուրդը մեզ լսեց, մեր ասածը համադրեց իր տեսածի հետ, ինչ որ ինքը տեսել է 30 տարի լսելա։ Իմես օրմեսըս քան քննադատում են, ասում են, բան, ինչի՞ էք ասել այդ ճանապարհի հետ կապված պատմությունը Սյունիքի, Սյունիքի մարզ։ Բայց Սյունիքի, Սյունիքի ավաքսերնդի ներկայացուցիչները գիտեն, որ 90-ականների կոնֆլիկտը, երբոր սկսել է, այդ ճանապարհը փակ աԵղել։ Կոնֆլիկտի մեգնարկի Մեքնարքին այդ ճանապարհը փակ աղել եւ անընդհատ կոնֆլիկտի բախումների թատերաբեմ ա աղել ճանապարհը։ Հենց Աիվազլի եւ Չայզամի գյուղերի հատվածը, որոնք եղել են սովետական ադրբեջանական գյուղեր։ Գիտեք, հասկանում եք, մենք մեր ընդամենը 30 տարվա ամենամեծ խնդիրը ունե ա աղել, որ մենք Իրաքայանցյան հետ չենք առաջերսվել չեն կարեր իսվել իրականության հետ։ Մենք ասել ենք՝ իրարս էսց հավաքվել ենք, ասել ենք փաստարկներ, խոսել ենք, բայց մենք հարց չենք տվել, իսկ դրսի հայացքից մեր ասածը ո՞նց է հնչում։ Իսկ դրսում միջազգային հարությունը մեր ասածը ո՞նց է անցալում։ Անցալո՞ւմ է, թե՞ չի անցալում։ Եվ եթե ամեն ինչ մեր ասելովը լիներ, ցավոք այդպես չի վճիլ կարող լինել մեր ընկալումը ի՞նչա որ մենք երիտողությունները պետք է արձանագրենք, սպառնալիքները պետք է արձանագրենք։ Եվ ազգային ընկալում ձևավորենք այդ հարցերի շուրջ։ Գներեք, այ շուշիի մասին այդքան խոսում են։ 30 տարվա ընթացքում շուշիում քանի բնակելի շենքա կառուցվի։ Եմենք տերյակ ենք լսել։ Քանի շենքա բնակելի կառուցվի։ Համարը ոչ։ Հա, ոչ մի, բա ինչի՞։ Ինչի՞ մեկը չարդ չի տալիս, ինչի՞ չկառուցվի։ Ինչնա պատճառը որ չի կառուցվի։ Ամառը լավ որպես ապրելակայանական։ Չգինեմ դուք ասացիք։ Ինչնա տرامբանացուն ինչա որ չի կառուցվի։ Ասենք փող չեն ունեցել այդ մարդիկ։ Ո՞վ չեն ելի որ։ Վերջ։ Ակն հայտ է պատասխանը։ Ակն հայտ է պատասխանը։